Թուրքիայի արտգործնախարարը հայտարարեց, որ աջակցում են Փաշինյանին։ Ալեն Սիմոնյանն էլ շնորհակալություն հայտնեց թուրքին։ Հիմա այսքանից հետո Փաշինյանին ձայն տվող լինելու է, եթե իհարկե դեռ կար։ Այդ քայլի վրա կունենա, բայց չեմ կարծում, որ նենց մեծ թիվ կկազմի ու կկարողանա իրան բերի բարձր դիրքի մյուս թեկնածուների համեմատ։ Հիմա նորից պատրաստվում են ընտրություն, բայց ինձ թվում է, թե 10-20%-ը հազիվ ընտրեն։ Էդ էլ իրա կպահականները։ Հնարավոր չի։ Դարե-դար եկել է թուրքը միշտ թշնամի եղել, այտենց էլ պետք է գնա, չի կարգավորվում։ Հիմա բարձրաձայն ասում են, դե զինվորներին փոխեցինք առևտրի հետ։ Միշտ էլ եղել է, հա, մենք մոտիկ ենք Ադրբեջանի սահմանին, այդ Սադախլու Վրաստանի հետ, առևտուր անում են, եղել է։ Բայց այս աստիճան իրանք արդեն մասշտաբով, որ կարան միանգամից Ռուսաստանից Վրաստանով իրանք բերեն, են չեն տանում, Ադրբեջան նորից հետ բերում։ Ինչ որ խաղեր են տալիս, ինչ որ մարդկանց ուզում են հավատացնեն, որ ինչ որ մի բան անում են այս երկիրը երկիր սարքելու համար, երկիրը մենակ Ադրբեջանով չեն սարքում։ Ռուսաստանին անտեսում են, Ադրբեջանին մոտեցնում։ Պարգևավճարները միլիոններով տվեց, դա ոնց որ դրա կաշառք տվեց, ամեկին ինչ որ մի քանակ ասի դու 5 հատ, դու 10 հատ պետք է ձայն հավաքես։ Նման մի բան է գալիս։ Այն առաջներում 5000 տալիս են ժողովրդին հավաքը, ամեն դարամա տենց է գալիս։ Իրանք էլ նախօրոք տվել են, որ հետո էլ պահանջելու է։ Դու գիտես նվեր ա տալու իրենց։ Դա չի հիմար, որ ինքը չընտրվի, փախցնեն տանեն այնտեղ։ Ես տենց եմ գտնում։ Ինձ թվում է իմ նկարն է տենում եք, թող ինքն է տենա, իրա վերջի բանը երևի փախցնեն տանեն այնտեղ։ Ես իշխանությունները Ադրբեջանին ու Թուրքիային շնորհակալություն են ասում, բայց հարձակվում են Ռուսաստանի վրա, որը որ մեր դարավոր բարեկամն ա եղել եւ մեր պաշտպանն ա լինելու։ Վերջում մենք էլի գնալու ենք դեպի Ռուսաստանին, ասենք արի մեզ փրկի։ Բայց ինչի հասցնենք դրան։ Ինչը ամեն հարյուրամյակը մեկ պետք է այս ժողովուրդը մի հատ հարված, ոնց են ասում, հարված ստանա, նոր հետո խելքի գա։ Դե հիմա իրանք դրա համար են եկել, որ երկիրը այս վիճակին հասցնեն։ 18 թվականին հենց իրանք հենց դրա համար են եկել։ Ես ասեցի նորմալ ղեկավար ա պետք, որպեսզի բոլորի հետ նորմալ հարաբերություններ լինեն։ Իսկ երկիրը այս ղեկավարով արդեն գնում ենք ուրիշ ուղղությամբ։ Ո՞ւր ենք գնում։ Դեպի Թուրքիա ու Ադրբեջան։ Թուրքիան միշտ էլ շատ հավասարակշռված քաղաքականություն ա վարում, ինքը հայտնի է որպես դիվանագիտական երկիր, որը շատ հմուտ կարողանում է ղեկավարել իր ղեկավար Էրդողանը, իսկ նրանից առաջ էլ են նույն ձևի ղեկավարել են, եւ նրանք, եթե պետք է, կարան սուտ ասեն, եթե պետք է, կարան ճշմարտությունը ասեն։ Հիմա էլ նրանք մեզ ինչ որ 10 միլիոն փողը, ինչքան գիտեմ, տրամադրում են, չգիտեմ ինչի համար են տրամադրում, դա էլ իր նպատակները ունի, մարդկանց որոշակի մասը Փաշինյանին հավատում է եւ կգնա ընտրության, բայց թե քանի տոկոսը կլինեն դրանք, ես դա չեմ կարող ասել։ Եթե իրական ընտրություն լինի, այդ տոկոսը քիչ կլինի, բայց քանի որ ընտրությունները համարյա միշտ կեղծվել են ու կեղծվում են, կարող է եւ հաղթի, քանի որ ուրիշ երկրներ են օգնում Փաշինյանին, այդ թվում Եվրամիությունը։ Եթե մենակ մենք լինենք ու մեր Փաշինյանը, ինքը չի ընտրվի։